Հաղակապետարանի տենիսի և սեղանի տենիսի մասնագիտացված մարզա դպրոցում 159 սան տարբեր ժամերի յուրացնում է երկու մարզաձևի նրբերանքները։ Եթե ընդամենը 5 տարի առաջ պաշտոնական մրցաշարերում երազանք էր մեդալի նվաճումը, ապա այսօր արդեն Գյումրին դարձել է հանրապետության տենիսի առաջատար Երևանի թիվ 1 մրցակիցը։ Վկայությունը մեդալներն են, որոնք նվաճվել են հանրապետության տարբեր տարիքային պաշտոնական առաջնություններում և մրցաշարերում 20 ոսկե, 31 արծաթե և 45 բրոնզե մրցանակ։ Տարբեր ժամերի առանձին խմբերի հետ աշխատում են մարզիչները։ Անիս Սարգսյանը խոսեց մարզումային փուլի առանձնահատկությունների մասին։ Մեր մարզման փուլերը անցնում են շատ լավ, պատրաստվում ենք Հայաստանի առաջնությանը, Գյումրիում տեղի ունեցավ սեպտեմբեր ամսին մրցում, որտեղ ունեցանք Հայաստանի չեմպիոն, առաջի տեղ զբաղեցեց Արձում Մանվելյանը, գոլ ենք արդյունքներից, աղջիկները եվս շատ լավ մասնակցեցին։ Բոլորովին վերջերս ավարտված Հայաստանի դերասների առաջնությունում գերազանցեց բոլոր սպասելիքները Արտյոմ Մանվելյանը, որին մարզում է հայրը Աշոտ Մանվելյանը, ցույց տալով տարիքին ոչ բնորոշ հասու խաղ և բոլոր սեթերում բաց այդ առավելության հասնելով մրցակիցների նկատմամբ մեր համակարգակացի տենիսիստ նապացուցեց իր բարձր կարգը։ Արդյոմը բոլոր նախադրյալներն ունի հանրապետության առաջատար տենիսիստներից մեկը դառնալու համար։ Ես արդեն պատմում եմ 5 տարի և լավ պիտի խաղամ, որ երտամարսուն էինք գրեմ, որ հաղթանակով կամ, իմ մարզիչը հայրս է։ Մարզօջախում շատ տեղ խոստում նալից ծաները, նշենք առավել աչքի ընկածներին, Լալա Թորոսյան, Սամվել Աղայան, Լալա և Ասյա Արշակունիներ, Խաչատուր Մարկարյան, Արտուշ Գոմցյան և Գոհար Մանուկյան։ Դե իսկ Հայաստանի թիվ 1 ռակետը ճանաչվել աղջիկների խմբում Լիլի Թադևոսյանը։ Անցյալ տարի նվաճել եմ Հայաստանի գավաթը, այս տարի ուզում եմ նվաճել Հայաստանի առաջնությունը և դրա համար լավ պարվում եմ, որպեսզի կարողանամ հաջորդ տարի նվաճել Հայաստանի առաջնությունը։ Մարզադպրոցի տնօրեն Գևորգ Սուվարյանը բարձր է գնահատում սաների կարողությունները։ Նշեմ, որ մենք ունենք բազմաթիվ շնորհալի մարզիկ մարզուհիներ, որոնք կարող են նաև միջազգային մրցաշարերում իրենց խոսքը ասել, բայց ինչպես շատ սպորտաց վերում, մեր մոդել հիմնական պատճառը ֆինանսներն է, որը չեն կարող միջազգային մրցաշարերում մասնակցել։ Իսկ Հայաստանի առաջնություններում բազմաթիվ զբաղեցրել են մեր մարզիկ մարզուհիները մարզադպրոցի, որ ոչինչով չեն զիջում հիմնականում, դե բոլորս գիտենք տենիսի սպորտաձևը, հիմնականում տոնտվողները Երևանի մարզիկ մարզուհիներն են։ Ընթացիկ տարում Հայաստանի տենիսի ֆեդերացիայի պատվիրակությունը ուսումնասիրել է կորտերի ընդհանուր վիճակը և բարձր գնահատել
պետական է տվել, ասել է թե Գյումրին ցանկացած պայի կարող է դառնալ հանրապետական մրցումների հավաքատեղի։ Սամվել Աղանյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարաշ։